Ասնա 553 դրությամբ այս պահին մենք ձեր ընտրած տեղամասում ենք։ Քանի ընտրող է իր քաղաքացիական պարտքը կատարել եւ ընդհանուր ընտրողների թիվը որքան է։ Ես օֆիցիալ տվյալը կարամասնեմ ժամը 2-ի դրությամբ որ 490 հոգի է եղել, դրանից հետո նորմալ մասնակցությամբ ավելացել է, բայց 5-ի դրությամբ ավելի օֆիցիալ կհայտարարենք։ Այս պահին չեմ ասել ոչ մեկի։ Նկատելի пассивություն չկա, նորմալ ընթացք է, ոչ ակտիվ է, ոչ пассив է։ Ապաշապտես։ Որևէ անճշտություն, որևէ խնդիր այս պահի դրությամբ առնել։ Միչև այս պահը չի եղել։